Եվ ուզում հիշեցնել, որ քվեարկվող նախագիծը սահմանադրական օրենքի նախագիծ է, ուստի պետք է ընդունենք այն պատգամավորների ընդհանուր թվի ձայների առնվազն 3/5-ով, և այսպես քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված սահմանադրական դատարանի մասին սահմանադրական օրենքում լրացում կատարելու մասին և պաշտոնատար անձանց գործունեության ապահովման, սպասարկման և սոցիալական երաշխիքների մասին օրենքում լրացում կատարելու մասին, օրենքների նախագծերի փաթեթը, երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ ընդունելու մասին հարցը, քվեարկություն։ Դահլիճում ներկա պատգամավորներից կողմ 75/34 ձեռնպահ 0, գումարած գործողման մեջ գտնվող 7 պատգամավորների քվեարկությունները, Ռուբեն Ռուբինյանը, Եղիշե Սողոմոնյանը, Վլադիմիր Վարդանյանը, Տիգրան Ուլիխանյանը, Արտակ Մանուկյանը, Վարդան Աթաբեկյանը և Երջանիկ Հակոբյանը իրենց գրավոր քվեարկությամբ ծրարով թողել են կողմ քվեարկություն, հետևաբար որոշումը ընդունվել է։